հետո քարով լարես հրանց։ Մերնենք կյանքի դինչ է։ Տղե, ոչ կմե։ Ժողովուրդ, բարի ուշ երեկո, ուրեմն նոր տեղեկություն ենք ստացել, որ մեր քաղաքացիների հարձակվել են, Սլիդյանի նոր պահնորդական ծառայությունը հարձակվել է քաղաքացիների վրա, պոստում մեր հերթապահողի վրա, դաժան ծեծի են ենթարկել, ուղղակի քաշտալով մցրել են ներս ու սկսել են ծեծել, ոնց հասկացանք, հիմա բնակիչները նորից սկսել են հավաքվել, բանից պարզվում է, այս մարդիկ ավելի սադրիչ են, քան նախկինները, ու ստեղից մեծ հետևություն պետք է անենք, որ Լիդյանը վերջերս հայտարարություն էր տարածել, որ մեր պահնորդական ծառայությունը, ինչպես նախկինը, այս մյուսնել իրա լիազորությունները, չգիտեմ, պատարի, մենք ուղղակի անմիջապես կապում ենք դրա հետ, որովհետև պարզ դուրս է գալիս, որ Լիդյանը վարձելով այս մարդկանց տվել է հստակ առաջադրանք համայնքի բնակիչների դեմ ուժ կիրառելու։ Մարդիկ հարձակվել են, նոր ոստիկանապետն էլ ասավ, որ ունեն օպերատիվ նկարահանում ոստիկանների կողմից, նույնիսկ ոստիկանի են հարվածել ընտեղ, քաղաքացիներին ուղղակի դաժան ծեծի են ենթարկել, լուրջ վնասվածքներով, մարդիկ չգիտեմ, այս պահին։ Ուրեմն կադրերում հստակ երևում է, որ իրանք դուրս են եկել Լիդյանի պատկանող տարածքից, համայնքային հողից, մարդկանց քաշտալով ուղղակի մցրել են ներս ու ծեծի են ենթարկել։ Մի խոսքով, ես էլ Լիդյանի նոր պահնորդական ծառայությունը, որը նախկինին չի զիջում, մի բան էլ գերազանցում է, ու ստեղ էլի հարց առաջանում, թե ինչի պիտի տենց լինի, հետևությունները թողնում ենք ձեզ, կարծացեք Լիդյանի վերջին հայտարարությունը, որ իր պահնորդական ծառայության առջև դրված է խնդիր, ու կհասկանաք այս մարդիկ ինչի համար են տենց անում։ Այս պահին այսքանը, ընթացքում էլի կապի մեջ կլինենք։